գիտեք, ինձ թյուրիմբռնում եւ թյուրիմացում կա սահմանազատման եւ սահմանագծման բանակցությունների վերաբերյալ։ Ես ինչքան հասկանում եմ հարցերից եւ հարցադրումներից, տպավորություն կա, որ թուղթ է ստորագրվելու սահմանազատման եւ սահմանագծման արդյունքների մասին։ Այդպիսի բան հնարավոր չի ուղղակի։ Ստորագրվելիք պոտենցիալ փաստաթուղթը լինելու է հետևյալի մասին, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ձևավորում են հանձնաժողով, որը սկսում է զբաղվել սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներով։ Այդ թղթի մեջ գրված չի լինելու սահմանը անցնում է ստեղով, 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 ստեղով։ Այդ աշխատանքը կամ այս վերջին ձևակերպումը տեղի ունենալու այդ հանձնաժողովի աշխատանքի հիման վրա։ Գիտեք, այս վերջերս ես ինքս մեր կառավարության համապատասխան ստորաբաժանումների ինձ ուղարկել էին ԵԱՀԿ խորհրդատվական փաստաթուղթը սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների վերաբերյալ, որը հետաքրքիր է, ստեղծել են Բելարուսի եւ Լիտվայի փորձագետները, հաշվի առնելով իրենց երկրների միջև սահմանագծման եւ սահմանազատման եւ սահմանագծման դրական փորձը։ Սահմանազատումը եւ սահմանագծումը այնքան բարդ գործընթաց է, որ եթե հիմա որևէ մեկը ուզենա փաստաթուղթը լինելու է նրա մասին, որ սկսում են հանձնաժողովը ձևավորում եւ սկսում են աշխատանքները, ի՞նչ մեթոդաբանությամբ դա պետքա տեղի ունենա, ի՞նչ իրավական հիմքերի վրա պետքա հենվի,